Բարի երեկո, Միլանն այսօր անճանաչելի է, պարզապես կարելի ասել Միլանը դարձել է իսպանական քաղաք Մադրիդից, այսօր բազմահազար երկրպագուներ ժամանել են եւ վերացել են մեր իսպանական հակամարտության Ատլետիկոյի եւ Ռեալի երկրպագուները ուղղակի ֆանտաստիկ մթնոլորտ են ստեղծել։ Բնականաբար մամուլը այսօր ամբողջությամբ մարզական մամուլը նվիրված է Չեմպիոնների լիգայի խաղարկությանը։ Մասնավորապես շատ հետաքրքիր է, որ Gazzetta dello Sport-ը իտալական ամենահայտի թերթերից մեկը հատուկ ներդիրով է լույս տեսել, որը նվիրված է Diego Simeone-ի եւ Zinedine Zidane-ի հակամարտությանը, դերևս որպես ֆուտբոլիստներ Lazio-ի եւ Juventus-ի խաղացողներ, նրանք որպես արդեն մրցել են։ Իսպանական մարկան շատ հետաքրքիր մի նկարով է առաջին էջում Մադրիդի շենքերից մեկը այսպիսի տեսք է ստացել։ Մեկնարկային կազմերն են պատշգամբներում պատկերված Ռեալի եւ Ատլետիկոյի, ինչը եւս մեկ անգամ խորհրդանշում է այն փաստը, որ այս երեկոն մադրիդյան է։ Կարելի է տեսնել ուղղակի ինչ է կատարվում այստեղ, ֆանտաստիկ մթնոլորտ են ստեղծում Ատլետիկոյի երկրպագուները իրենց երկերով, Ռեալի երկրպագուները փորձում են ետ չմնալ եւ քաղաքի այլ հատվածներում նրանք շատ ավելի ակտիվ են։ Մի խոսքով, մի քանի ժամից հանդիպումը կմեկնարկի եւ այս ամենը միասին ստադիոնում, Սան Սիրո ստադիոնում կվերածվի էլ ավելի շքեղ շոուի։